Լրատվամիջոցները գրեցին եւ նաեւ կառավարությունը չէքեց, որ նախարարների աշխատավարձը ամսական բարձրացվել է։ Ոչ միայն չ ոչ միայն չհերքեց, այլ նաեւ երեք հա բարձան մեջ ինչ կտրում է վարչապետի խոսնակը մեկնաբանել է, ամեն ինչ ասել է, ինչն է կոզում լսել։ Ինչ է հետաքում պահվել այդ խորոշումը։ Կառավարության ընթացակարգեր են, կառավարության հարգելիներ ես, այդ մենք ամեն տարի կարծեմ մինչև մարտ ամսի սկիզբը կամ վերջը, ես պայն չեմ հիշում, տալիս ենք հաշվետվություն եւ մեր տվյալ տարվա ընթացքում ստացած եկամուտները հրապարակում ենք, ինչ թաքում։ Բայց ամեն դեպքում այս ամսի ընթացքում պետք է քաղաքացին սպասի, որպեսզի հայտարարագրերով տեսնի նախարարները։ Դեպքում այս ամսի ընթացքում դուքարտեն բարձր աշխատավարձ եք ստացել, այդ մասին հանրությունը չի իմացել։ Ամեն ամիս այդ տրամաբանությամբ ամեն ամիս պետք է մենք հրապարակենք, թե տվյալ ամիս ինչքան աշխատավարձ ենք ստացել, կամ ամեն ամիս հրապարակենք, թե օրինակ գործողումից որքան գումար է, որ նախարարը ինչքան ստացել։ Բայց ո՞ւմ եք եղել, որ այդ մասին հանրությունը չի իմացել։ Ամսիա է եւ դառնում է աշխատավարձի արդեն վերած։ Մարդուք հասարակությունը չպետք է իմանա այդ մասին։ Դե հասարակությունը կիմանա, երբ որ հաշվետվությունները հրապարակվեն։ Բայց շատ քաղաքացիներ չգիտեն հայտարարագրերի տեսքը, պետք է իմանան, ինչպես ստուգել։ Ժորժ ջան, այսքան լրատվամիջոց կա, ամեն մի լումային հետևում եք եւ ամեն մի հաշվետվությանը հետևում եք, դուք տեղեկացում եք, ոնց որ դա եղավ, օրինակ այս տարվա սկզբին, երբ որ պարգևատրումների հարցը նորից բարձրացավ։ Դուք չեք տեսնում, որ այսքան ամիս բարձր աշխատավարձ եք ստացել, թե դուք թե ձեր գործընկերները, բայց այդ մասին չեն իմացել։ Դրանք ընթացակարգեր են, որոնց մասին մենք տեղեկացնում ենք մեր հաշվետվություններով։ Բարիք չկա, որ մեր քաղաքացիք աշխատի կառավարությունը։ Երբ որ հաշվետվությունը ներկայացնում ես եւ ամբողջը Երևանը այնտեղ, ի՞նչ թաքցնելու մասին։ Քննադատությունները եւ այն տրամաբանությամբ դուք կարող եք ամեն նախարարին ասել, տվյալ մենք ոչ ենք հրապարակում ամեն ամիս ինչքան եկամուտ ենք ստանում, ճիշտ է, լինում են գործողումներ, լինում են արձակուրդներ, որքան արձակուրդային ստացան, բայց այդ նույն տրամաբանությամբ կասեք, այս ամիս չես ասել, որ դու արձակուրդային այսքան գումար ես ստացել։ Ես ասում եմ, հարգելի գործընկերներ, մենք բաց ենք եւ թափանցիկ ենք, եւ դա որևէ կերպ հնարավոր չէ թաքցնել։ Շնորհակալություն, արդեն նիստս սկսեց։ Ինչպե՞ս։ Ես երբ որ պարգևատրումների հարցը քննարկվում էր, ես էլ եմ իմ ելույթներից մեկում կարող ենք գտնել նաև համացանցում ասել, որ բարձրաստիճան պաշտոնյաները պետք է բարձր աշխատավարձ ստանան, ինչը արդյունավետ աշխատանքի գրավական է եւ ինչը կհանգեցնի նրան, որ մյուս ոլորտներում էլ կլինեն առաջընթացներ, կավելանան եկամուտները, կավելանան թոշակները, կավելանան աշխատավարձերը, այն ինչ որ տեսել եք այս ամիսների ընթացքում։ Ես միշտ եմ լավ աշխատում։